Բարև բոլորի, դուք գտնում եք Բարև բոլորի, դուք գտնում եք Զվան Օկտիվիալիկում։ Հուսամդուք լավ եք, որտեղ մենք չենք տեստվել համարյա 2 ամիս, համարյա 2 ամիս կլոր։ Ինչ համար ներողություն եմ խնդրում ու այսօր հետ եմ վերադառնում ձեր կողմից, չգիտեմ խի, բայց ահավոր սիրված ֆորմատով։ Բայց այսօր անում ենք ոչ թե ինչպես միշտ խաղում ենք մենք Աջարբետ, այսօր չենք խաղում դա, խաղում ենք ուրիշ կայք, բայց նույն AGT խաղերը, որոնք դուք շատ եք սիրում ու այստեղ ես գտել եմ շատ ավելի լավ ու սենց ասած ոնց դուք եք ասում ավելի լավ տվող կայք, որ այսօր ես ձեզ ցույց կտամ ու դուք նույնպես կարող եք օգտվել այս կայքից։ Ժողովուրդ, նախքան վիդեո սկսել ես ձեզ ուզում ասեմ, որ բաժանորդագրվեք ալիքին, որովհետև իմ վիդեոները նայողների 90%-ը, որը սենց, նայեք, քիչ չի 90%-ը, սենց ասած, բաբշե քիչ չի, արա։ Մենք հիմա 16,000 բաժանորդ ենք ու եթե ունենայինք այդ 90%-ն էլ մենք կանցնեինք 40,000-ը։ Տեսնես, որ եթե դու բաժանորդագրված չես, հենց հիմա իջի բաժանորդագրվի ու դու դրանով շատ կօգնես։ Եթե բաժանորդագրվել ես, գրի կոմենտներում, ովքեր գրեցին, որ բաժանորդագրվել են, ես դրանցից մեկին կընտրեմ եւ կտամ 5,000 դրամ։ Պայմաններից դուք շատ պարզ էին, լայքել վիդեոն, ամենակարևորը որ թոփ դուրս գանք, նայել ոչ վերջ ու բաժանորդագրվել ալիքին վերջ։ Իսկ թումը ավել երկար բարակոսակ պետ չի, հիմա միացնեմ համակարգչով էկրանի զապիսը, որը մենք իրար հետ կարողանանք տեսնել ու սկսենք վիդեոն։ Դե ինչ ժողովուրդ, ինչպես դուք հիմա ձեր էկրաններին տեսնում եք, մենք գտնում ենք Cat Casino կայքուն, որը նույն ձեր իմացած կայքնա, նույն խաղերով, նույն live staff կեքով, ամեն ինչ ստեղ կա ու դաշը ավելի մեծ բաներով, քանակությամբ։ Ու հիմա ինչպես տեսնում եք իմ հաշվին կա 10,000 ռուբլին, եկեք ես դաժե աբնավիտ անեմ, որ չասեք ես ինչ-որ վիրտուալնի փողերը։ Կընտրեմ ժողովուրդ, ինչպես տեսակ աբնավիտից հետո նորից 10,000, այնպես որ այսօր խաղալ ենք 10,000 ռուբլու, ու ժողովուրդ, եթե դուք ուզում եք նույնպես այս կայքում խաղալ, անպայման ես հոմըք թողեմ համ կոմենտներում, համ նկարագրության բաժնում, մուտքից, եթե դուք արդեն իմ սիլկով մտնում եք ստեղ, ձեզ արդեն տալիս է ֆրիսպիններ, լիքը ֆրիսպիններ, դուք արդեն ունեք պլյուս, Plus, եթե դուք գրում եք Zvanok պրոմոկոդը, ստեղ կգրեմ էկրանի վրա, թե ոնց պիտի գրեք։ Եթե գրեք Zvanok պրոմոկոդը, առաջին դեպոզիտի ժամանակ դուք ստանաք պլյուս 50 free spin, որը հաստատ ավելի ծես աճ կտա այս կայքում առաջ գնալու համար ու հիմա դուք ինքներդ ամեն ինչ կտեսնեք։ Որդ, ես ուզում եմ, որ մենք ես անգամ էլի AGT խաղանք, որովհետև AGT-ին ամենաշատն է սիրվում ու բոլորս էլ միշտ AGT են խաղացել ու AGT-ին ծանոթ է բոլորիս, ես որ եկեք մտնենք առաջինը Shining Crown, Tiger։ Վեր, ժողովուրդ, մենք հիմա մտանք խաղ, ու զագրուստ է 97% ու հիմա մենք խաղանք ստեղ, եթե տեսանք ստեղ ինչ-որ աճ չկա, կարելի է փոխել, նայեք, ստեղ տալիս է բալանս ռուբլով, կարանք սենց պրոստ թողանք կրեդիտ, բայց թողեք սենց բալանս ռուբլով ավելի սիրուն է նայվում։ Եկեք ինչքանից աճի խաղել, եթե մենք սկսում ենք 10,000-ից, ինձ թվում է 50-ից խաղալ կամ 50-ից եկեք սկսենք խաղալ, հնարավոր է, որ 50-ը մի քիչ նորմալ է ստեղ։ Եկեք սկսենք, գնացինք ժողովուրդ, առաջին պտույտը, առաջին, որ չի բան չտվեց, ստեղ ռուբլի ա, ժողովուրդ, էսի շատ մեծ գումար, այն ժամանակ դուք ինչ չգիտեմ, քի քցեցիք քացուտակ, ինչա դես 1000 դրամի համար ուրախացել էի, հա ժողովուրդ, ես զուտ չէի սպասում, որ ես միշտ փնովել եմ էլի դես բանային, հիմա էլ եմ փնովում, ես չգիտեմ ստեղ ինչ-որ բան կստանանք, թե չէ, ու հիմա ես սենց մեծ գումար եմ քցել, որ չստանամ նույն արձագանքը ձեր կողմից։ Շարունակում ենք, տաքս, երկրորդ պտույտը, էլի ոչի բանորը, ես սենց որ արագ-արագ իրար հետևից անեմ, հնարավոր է դա ինչ որ օգուտ տա։ Ոյ քորա, գոնե մի հատ թագ ցույց տուր։ Մենք արդեն կրվել ենք 350 ռուբլի ես լիշտը, 400։ Ա թագ կար, բայց ոչի բան ինչ բռնեց է։ Օփ, օփ։ Հիմա լիմոններով էս ինչքան է տալու։ Ես ուզում եմ ժողովուրդ, մենք անցնենք մեր բալան։ Օրա, որըս օրև։ 4500, 6 700, 800, 900, 1000, հելը հելում է նայք, հելը 1150 ռուբլի, արա 50 ռուբլիով, ոնց ես լայմերը, այսքան տենց կոֆիցիենտ ունեն, եթե թագով բռնումը, վերցնում ենք ու ինչքան ունենք մեկ մերա, 10,600, մենք պլյուս ենք 650, եկեք շարունակում 50 ռուբլիով, թույն է, ես, դեր մի քիչ հանգստացրեց, շարունակում ենք, տաքս, Նորմ։ Так, ինչ պիտի բռնել օրենքով այդ թագը։ Լավ, շարունակում ենք։ Չեմ կանգնում, իրար հետևից ցենց արագ-արագ անում եմ, հնարավոր որ դրա պատճառով թե կամ էլ արագ-արագ չես, ես թողում ենք մի բարքյան զադյաշկա ու անում ենք։ Իսկ թումա ես չգիտեմ էլի ստրատեգիան ո՞նց է։ Ну, պիտի որ սրան մի ստրատեգիա լինի։ Հիմա մենք կբռնենք արդեն խաղի ընթացքում հասկանանք ինչը ո՞նց է։ Ձմերուկները ինչ է տանում ես։ 200 ռուբլի թույնը։
Ես սիմպլի ուսել չեն գնացել, բայց մեծ մինուսը չեն գնացել, դա շատ լավ է, ճիշտ որ ասեմ։ Եթե ստեղ լավ լինին, հենց Shining Crown-ի մեջը կգտնանք մինչև վերջ, պլյուս 50 տվեցինք, 50 կրեցինք, առաջ լրիվ է մյուս խաղնա։ Так, ես ուզում եմ միած այս երկուսը թագերով, այ, այս թագի ինչ էին ապրնել, բարերը ինչ որ լավ կաֆից են դունեն, պլյուս 350 շատ։ Եկեք միած փորձենք բան անենք ժողովուրդ, gambling անենք, այսինքն փորձենք կրկնակի դարձնել մեր գումարը։ Так, ստեղ սխում ենք X2, պետք է հիմա գուշակեն, կարմիր կլինի թե սև, եթե ես գուշակեմ, կարմիր կլինի թե սև, մեր 350 ռուբլին դառնա 700 ռուբլի։ Կարմիր։ Ադե, արդ ես եթե բախտում ես որ սրում ենալ։ Ու նախ ասեմ, որ այստեղ եթե ուզում եք գումար փոխանցեք, այստեղ ոչ մի դժվարություն չկա, պասպորտ գրանցել այնտեղ, եսի միջ ծննդական մապան բակայական դες բաներ չկա։ Ուղղակի կարա գրանցվեք ձեր mail-ով ու վերջ։ Այստեղ ամեն ինչ շատ բարձ ու հասարակ է։ Կարող ես օփ, կարող ես ստավկեմ 100 ռուբլի։ Ստավկեմ փոխենք 100, թե պիտի ստաբիլ բանկ մենք մեր ստավկեմ, որ ինքի շոր բան տա։ Ну, այստեղ շատ չկա լայմերը, ինչ չի թվում, որ ինչ որ բան ինքը կարա լավ տա։ 150։ Լավ։ Չեմ փողոքում, դեռ չեմ։ Օփ, օփ։ Ես այսպես բանը յուսով, հիմա ես իշքանա տալու։ Դավայ։ Արա 350, ձեռս առու։ Լավ։ Չեմ փողոքում, չեմ փողոքում։ Что есть, то есть։ Շարունակում ենք։ Ես sense instruma, ես մենակ մինուս եմ գնալու հիմա։ Ութուկես։ Օփ։ Բռնեց ինչ, հա, բռնեց։ Ինչ ու ինչքան կտա 100 ռուբլին, տենակ կոֆիցիենտը ավելացավ թե չէ։ 600։ Օքեյ, թույն։ 9000 բայց էլի ճոգում եք։ Դավայ։ Շատ ռիսկային 100-ով խաղալը, ճիշտը որ ասեմ, պիտի շատ քչով բաբշտը խաղանք։ Օփ։ Այստեղ բալերը տեսեք շատ է, ինձ թվում է այդ նշանակում է, որ պիտի շատ տա։ Նայեք, դայեք թռավ, թռավ։ 400, 500, 600, 700, 800, 1000, 1100, 1300, 400, 500, 1800. Թույնա, հետ եկանք։ Ու իշքան ունենք մենք հիմա 10400, չոտկե, վսյո, շարունակում ենք։ Հու, միատել, այսի ծաղկոմի լայմերին է բռնել, այսինքն։ Ես կամաս-կամաս ճոգում եք, ես եմ արդեն սկսել հասկանալ էլի, որ 700-ը տվեց։ Թույնա, մենք 11000 ունենք ու մեր 100-ը անենք։ Թույնա, ես հետ եկա կարևորը, շարունակում ենք արդեն։ Տաքս, տենանք հիմա ինչ կստանանք։ Դե, ես ուզում 15000 ասեմ, հենց 15 ասեմ, վսյո, ես էլ չեմ խաղում, ինձ հերիք է, հաստատ այդ 5-ը։ Դավայ, շարունակենք, շարունակենք։ Մեր 5-ը դուր, մենք դուր զգանք, մեզ կեզանից, մեզ ավել բան պետք չի։ Դավայ։ Ես ինչ է, չբռնեց էդի։ Նորից կլոր 10000-ը, ոչ չեմ սիրում ես այս պահը, որ իշնում է 9-ը։ Տաքս։ Մենք 9-ը 100 ենք հիմա, 9000։ Ես հուսամ մենք նորից հետ հելնելու ենք, որովհետև դժվար է sense պրոստը մնա էլի։ 8-ը 8, արա, ոյ, որս օրով։ Կարող ես լավ միտք չէր 100-ով պտտելը։ Եթե 8-ի չանք, ես կփոխեմ 50 կամ ընդհանրապես խաղը կփոխենք, որովհետև չոտը ստեղ նիտո էլի։ Shining Crown-ի օրը չի այսօր ոնց որ։ Դավա 50 եմ խմ, նայեք, հենց ինչ ասեմ մի բան տալու է։ Ես չգիտեմ, արա, ես մենակի մեռնել օրը չգիտեմ։ Դե, 150, լավ, եսի միշտ չէր։ Չէ, ես ուզում գնամ 20 սուպեր հոտ խաղամ։ Так, ժողովուրդ, մենք 20 սուպեր հոտի մեջ ենք, բայց հիա 20 սուպեր հոտի մեջ Իրան Ստավկեն 10, ինձ թվում է, սա պարզ չպետք է լինի։ Լավ, բայց ես 20-ից եմ վсё же խաղալու։ Միած սկզբից տենանք ինչա լինում, հետո նոր Ստավկենք բարձրացնենք, եթե նորմալ լինի։ Так, լավ, որ ստեղ ես չեմ հասկանում, ստեղ ինչ պիտի լինի։ Ինձ թվում է մենակ պիտի մրկերը նույնը լինի, որ ինչ որ բան ինքը տա, չէ՞։ Ну, իմ հասկանալով, որտեղ ես այս մեկը բաբշե չգիտեմ ինչա։ Օփ, 20, օ, 20 դրել եմ, 20 կրել եմ, հա, թույնը։ 120, օպա, չգիտեմ ինչ էր։ Ես բաբշե չեմ հասկանում, այդտեղ ինչ պետք է բռնի, ինչ պետք է չբռնի, որ բան տա էլի։ Ես հələ որ այդտեղ բան չեմ հասկանում։ Ինձ թվում է, այդտեղ գլխավորներ 7-երն են խաղում, այսինքն 7-ը ոնց որ wild էլի կապում է մնացածի հետ։ Ոուսանք ես չգիտեմ ինչ ասեմ, հետ կգամ թե չէ, սրանից հետո պես պիտի որ 150 սպասեք, մի հատ կանգնացնենք սենց 2 3, ու մյուս արդեն թողենք ինքը պտտի։ Կարող է ժամը չի, որտեղ իշքան գիտեմ ժամերով էլ ալինում, որ տալիս է կամ չի տալիս, հա, 200 մեզ հլը շատ կա, որ մենք հետ հասնենք։ Իշքան հիշում եք, մենք 10-ով ենք սկսել, բայց հիմա 64 ենք, օրո եսի որ բռներ է, շատ լավ կլիներ։ Ց
ցավոք չբռնեց։ Լավ, հուսանք լտենց բաներ մեզ այսօր կսպասեն։ 50 ռուբլին մեր մոտի ստավկով պետք է լինի 300 դրամի, եթե շտո էլի այդ կարգի երևի, հա։ Դե, օփ։ Վերջինը տնե իր էլի, որը սարավարա 275 ռուբլի ընդամենը, վերջինը որ տներ իշ կլներ։ Ինչքան ասկում եմ, մեջտեղի լինյան ամենալավ, օյ, լավներ, մեջտեղի լինյան ամենա շատն է տալիս, ամենալավը մեջտեղի լինյանը, մնացածը նենց, յոլա, ըհը, օպ, այ կամացից սկսում ենք հունը բռնել, ու հետ ենք ելում, օպ, այսի լավներ, գնացինք, վաճի, վաճի, շարնակի, լավ ես անում, շտ, օպ, օպ, լավներ, մեջտեղի լինյայի մի հատն է որ տայր, բաբշե լավ տղա կլներ, 650 ռուբլի, պատճի, չէ, լավը չէր, մի հատ, այ, լավն էր, 700 ապրես, հու, դավայ, տակս, ինձ պետք է մի հատ էկրան փակի ու էդի արդեն մեզ հերիկ կլնի, մենք կարանք հանգի սրտով ասենք, որ իմ սկզբի ասածը ճիշտ էր, որ էսի շատ ավելի լավ ա տալիս, օյ, ապրի ինքը, տեսար խոսքիս վրա, այ, կամաց, կամաց, իսկ եթե իմ պրամակոդը դուք գրանցվելուց, նշեք իմ պրամակոդը դուք կստանաք 50 ֆրիսպին, գրանցվելուց դուք կստանաք ֆրիսպիններ ու նաև կունենաք այնտեղ օրը, լավներ, լավներ, ու նաև դուք գրանցվելուց այնտեղ կունենաք ընտրություն, cashback կունենաք ընտրություն, այսինքն եթե դուք գցեք 20 եվրո, դուք կստանաք 40 եվրո, գցեք 50 եվրո, կստանաք 100 եվրո, կամ ընտրում եք ֆրիսպինները, օրինակ 100-150 ֆրիսպին նույնիսկ, այնպես որ հաստատ է շանսը չարժի պաս թողնել, չգիտեմ ինչքան դուք օրվա բան պետք է պտտեք էլի, անվճար որ ստանաք այդքան ֆրիսպիններ։ Որ հորը սորև, այն որ ես չէի ուզում ստեղ արդեն կոմենտարիաներ թողայի ժողովուրդ, սենց իմ համար պտտում էի, մտածում էի ամենալավ պահը որնի ձենք անեմ ու այն որ լավ պահին ես իմ ձենը կտրել, դուք մի հատ նայեք ինչ ասեք, 5000, արա հորը սարև, 5000, ես ճիշտ էի պաստրոն, լայմերը նայեք, լրի վերևի լինյան փակես, մեջտեղի լինյան 7-ով փակես, տակի լինյա էլ 2 հատ գցես պլյուս 7-ով, ժողովուրդ, եղավ այն բանը ինչից ես ամենը շատն էի վախենում, երբ որ ես կրեցի նայեք, հիմա ձեր էկրանին ցույց է տալիս թե ինչ կան, ես իմ կոստումը կատարեցի էլի, պրինցիպի ցույց տվեցի, ես դաժի կդնեմ էլի այն կադրը իմ ուրախությունը, պրոստը կոմպը զապիս էկրան չեր արը այդ պահը, լավ, չենք ուսահատվում, շարունակում ենք, չենք շարունակում, ու փորձում ենք եւս մեկ անգամ տենց սիրուն մի հատ կադր բռնենք, արա իմ բախտը պետի խինց սենց կյալ լինի, որ այն ամենակ լավ պահը, որ վիդյոյի ամենակ բոմբ պահներ լինելու չնկարի էլիս, նայ, դուստեղ նայ, գնաց ես հարով եմ անում, թկաց արդ, ես իմ ուզած արել եմ, ես հաղթել եմ, ուզածս, օպա, իշկան 1400, մենք իշկան դարանք, դաժը հետ բերեցինք մեր հին փողը, դաժը անցանք մեր հին փողից, արա, ես այդ 5000-ի պահը ոնց պաս թողեցի իմ արա, ես ինչ չեմ ներելու Սախկյանք սրա համար, ես ինձ Սախկյանք սրա համար էլ չեմ ների, բայց ոնց կարա, ես էդի պաս թողայի, լայմերով էր բռնել, չնայած դուք վիդեոյի մեջ տեսակ ես ոնց եմ գոռում լայմերի պահը, օպ, օպ, ես ինչ է, ես ինչ է, դավայ, մի հատ նորմալ բան, արա 300 ես կան վրած, ես ինչ է, դավայ, ես էլ է 300, 400 ես, բրավո, տեսեք իրար հետևից մեկից սկսում ատալ, իմ ասաց ստրատեգիան աշխատող անաս, որ կարակ օգտվեք, իմ ասաց ապոտուցեցի, որ ստեղ հաստատ ավելի լավ ատալի, քան մնացած բոլոր տեղերում, այս ինչա, դավայ, պլյուս 700, այս ինչա, ձմերուկներով շատ ավորում, բայց իշկան, 1000 լավներ, հորը սարև, ես սխմեցի կանգնացրի սիրին, ու ես իմ ինչ չեր, բայց սիրուն էր, հորը սարև շատ սիրուն էր, ինձ թվաց սենց լրիվ էկրանապակել, բայց չէ, բայց սիրուն նայվեց, ամենակարևոր սենց աշքին հաճելի լինի էլ, այդ պահնը հաճույք տալիս, որ թե այդքան շատ հաղթանակ չի, իշկան, որ աշքը տեսնում այդ պահ, էդի ավելի է հավես,
Opa! Ես էլ լավ, ինչքան 1000 հելնում է? 900, չոքե։ Gambling ports են կանենք։ Առաջինն ի՞նչ է եղել։ Ցույց չի տալի։ Եկեք սև եմ անում։ Արդե կարելի լավ։ Որ ես ինչա 7-եր ու բալ 700, չոքե։ Ես մի gambling կանենք, էլի կարմիր ես դումը։ Արա, ջան։ Վերցնում եմ, վсё, չոքե, վերցնում եմ 1004։ Ես հետ եկա, իմ 10,000 ես ունեմ, վсё, ինձ այսքանը հերիք էր այսօրվա համար։ Վсё, ինձ թվում է ձեզ դուր եկավ այսօրվա վիդեոն, ես ունեմ իմ գումարը, ես չեմ կորցրել, դաժե մի քիչ դաժե պլյուս են գնացել ու այն որ ունեցել ենք լիքը սիրուն բայր, ունեցել ենք անկում բարձրացում իմ համար այսօր պեսամ դույնը ժողովուրդ, ինձ թվում է ձեզ դուր եկավ այդ վիդեոն, դա այդպես անպայման դրեք լայք, բաժարտագրվեք ալիքին ու մի մոռացեք։ Վիդեոն պետք է նայեք մինչև վերջ, եթե նայեք մինչև այս պահը կոմենտներով գրեք, դու կրասավչիկ եք, եթե նայեք մինչև այս պահը։ Լայքեք վիդեոն, բաժարտագրվեք ալիքին, ես կընտրեմ ռանդոմով ինչ-որ մեկին ու կտամ 5000 դրամ։ Ու ուշադիր կլինեք ձեր կոմենտին, որ պատասխանը գիտենաք։ Սայթի ուղումը կա նկարագրության բաժնում կա կոմենտներում, հիշում ենք ZVONOK պրոմոկոդը, ZVONOK պրոմոկոդը, որը ձեզ առաջին դեպոզիտի ժամանակ կտալի free spinner, նաև մուտքի ժամանակ դուք արդեն կունենաք prize free spinner կունենաք, կամ դուք ինքներդ կընտրեք, կարող եք ընտրել cashback-ներ, օրինակ գցեք 10,000 ռուբլի, դուք կստանաք 20,000 ռուբլի ձեր հաշվին։ Всё, ես դումա ձեզ դուրեք ավես վիդյոն, եթե դա այդպես անպայման դրեք լավեք, բաժանարտագրվեք ալիքին, իսկ ձեր հետ ես ZVONOK TV-ի Արսենը, եթե դուք ուզում եք, որ այս ֆորմատի վիդեոները ես էլի նկարեմ ուրիշ կայքեր, ապա անպայման գրեք կոմենտներում նաև այդ մասին ու վերջ։ Ինձ որ այսօր ամեն ինչ շատ դուր եկավ։ Stay tuned, Candy Bank.